Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը։ Բարեկամներ, այսօր ներքաղաքական օրակարգում առկա հարցերից եմ զրուցելու, բայց մինչ այդ ներկայացնեմ, տեղեկացնեմ, որ քաղաքական գործիչ Ռուբեն Հակոբյանի դեմ քրեական գործ է արուցվել անձի արժանապատվությունը ծանր կերպով վիրավորելու համար։ Ինչի են հարուցել, արդյոք ինչ ծանր վիրավորանք է հասցրել պարոն Հակոբյանը, այս եւ այլ հարցեր ենք այսօր քննարկելու Ռուբեն Հակոբյանի հետ։ Եվ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ինքել ենք շնորհակալ։ Այդ որ ներկայացնում եք, մտածում եք, կլինի մի ժամանակ, որ իսկապես գանք եւ միջազգային հարաբերությունների դիվանագիտության մասին խոսանք, որովհետեւ պետությունը այսօր այն վիճակում է, որ իսկապես առհամարված է մեր դիվանագիտության առաջ բոլորը փակել են դռներ, այսինքն մենք ենք փակել, մեկ ուսացված ենք, մեր սուբյեկտայնությունը զրոյացված է, մեզ բանի տեղ չեն դնում, բայց ցավոք իշխանության օրակարգը միշտ ներսում ինչ-որ բաներ, ակադրություններ ստեղծել, սուտը մոտ քրեական գործեր արուցել եւ ստիպված է այդ դրան անդրադառնալ։ Բոլոր դեպքերում որովհետեւ հարցի կա անդրադառնամ։ Գիտեք, երբ խոսքը նոյեմբերի 25-ի պարլամենտական լսումների ժամանակ իմ ելույթին է վերաբերվում, որտեղ ես տվեցի գնահատականներ իշխանության եւ սուր գնահատականներ էին, բայց նույնիսկ ասեի շատ ավելի մեղմ էին, քան այն սեռական բնույթի ավիանքը, այն գնահատականը, որ հնչեցվել էր պետության թիվ 1 դեմքի կողմից, ժողովրդին չեմ ուզում հիմա նորից կրկնել, կարծում եմ հասկանալի է ինչի մասին է խոսքը, կամ գուցե ընթացքում ասվի։ Եվ շատ կարճ ժամանակ հետո ինձ հրավիրեցին ոստիկանություն Արաբկիրի շրջանի, շատ նորմալ երիտասարդ էր քննիչը, ուղղակի բացատրեցի, հենց բացատրել բարի իմաստով բացատրեցի, որ ցանկացած քրեական գործ, փաստ, պետք է դիտարկել պատճառը հետևանքային կապի մեջ, այդ տրամաբանության մեջ, դա ոսկե կանոնն է, հա, արդարադատության։ Ասացի, դուք ընդամենը հետևանքին եք անդրադառնում։ Այն բոլոր գնահատականները, որ տվել եմ, որ ասել եմ, ինքը ինչ է ասել, պետք է ստիպած ասեմ, ասել է, հարց եմ տվել հրապարակային, որ ինչ եք անելու ընդդիմության հետ, ինքը այսպես շատ ոգևորված ձեռքի շարժումներով ցույց տալով ասել է, շատ ներողություն, արգելի հեռուստադիտող, ինքը ձեռքի շարժումներով ցույց տալով ասել է, գնալու եմ, բռնեմ շինը, հա, Փաշինյանը, այո, եւ ես ասել եմ, գալատ կանես տականք սրիկա, այդ բառը կարա օգտագործի թուրքաբարով իջվածքը, եթե կարող է այդպիսի արտահայտություն անել, առավելևս տասնյակ հազարավոր կանայք կան, ընտանիքներ կան, հա, ընդհանրապես ընդդիմությունը մի ընտանիք է յուրովի, եւ դա այդպիսի արտահայտություն է անում։ Գիտեք, Արտակ, եթե ես, որովհետեւ հարևաններ էինք ազգային ժողովում 5-րդ գումարման, ես պատկերացնեմ, որ որևէ պաշտոնյա առավելևս առաջին դեմք նման սեռական բնույթի հավիանք տար, եւ ինքը այնտեղ լիներ, այդ իր լաչար ձայնով ես պատկերացնում եմ ինչ կաներ, իսկապես ես իմ չգիտեմ ինչ կաներ, բայց վստահ եմ, որ որևէ մեկը իրեն թույլ չէր տա, այդքան հակահիգենիկ պաֆվածք խուլիգան թույլ չէր տա որևէ ղեկավարը։ Հիմա այս երիտասարդը շատ ճիշտ հասկացավ, երբ բացատրություն չտվեցի, ասեցի, ուղղակի դուք խախտում եք արդարադատության ոսկե այդ կանոնը, դուք հետևանքին եք անդրադառնում, պատճառը անտեսում եք, իսկ դա նշանակում է ուղղակի քաղաքական դաշտը տանել արդարադատությունը եւ այդպես ցեխած ջրջերի մեջ եք գցում արդարադատությունը։ Ես կարծում եմ ինքը հասկացավ եւ մի քանի արդե եթե այդպես վերցնենք, մի 2.5 ամիս բան չկար արծ, այսինքն այդ իմ բացատրությունը եւ սրաժարվեցի այլ, ուրեմն ցույց մի բացատրություն տալուց, այդ ժամանակ հրավիրված էի որպես բացատրեր ինչ է կատարվել զրույցի։ Ինձ թվաց, թե տեղը ասել ասածս, հա, բայց մի քանի օր առաջ մեկ էլ զանգում ասում են, որ այսպես արդեն քննչական կոմիտե եկեք, այս արծով վկայի կարգավիճակ, գնում եմ հրավերն ընդունում եմ բնականաբար եւ իմ փաստաբանի հետ ներկայանում եմ, բազում է, որ վկ կասկածյալի կարգավիճակը, որը նաև ինձ հնարավորություն է տալիս ընդհանրապես որևէ ուսմունք չտալ, բայց նաև հասկանալ, որ արդեն պես քայլ առ քայլ գնում եմ դեպի մեղադրանք առաջադրելը, էլի նույն ձևով բացատրեց, ասի կարդացել եք, հարցրեցի, էլի պարկեշտ երիտասարդ, պարկեշտ երիտասարդ, ասում եմ, կարդացել եք իմ բացատրությունը, որ փորձել եմ իրավաբանության հիմնական արդարադատության ոսկե կանոնից խոսալ, ասում հա, ինչ որ, հա, ոնց որ նախորդ ժամանակ, հիմա էլ նույն, որ հրավիրել էին, էլի ձևակերպումներ, եզրույթներ կային, որոնք ուղղակի իրենք առանձնացրել էին,
Եվ մի խոսքով իստված թե վերջ, որովհետև հակափաստարկ չկա։ Ես չեմ կարծում, որ ձեզ կամ այդ քննիչին կամ որևէ մեկին, եթե այդպես սեռական բնույթի հավիանք տան, կասեմ ինչ լավ հավիանք էր, արի մատիլ կռանան վրայովս թռի, չէ՞։ Ամեն ինչի ձեզ, որովհետև քաղաքական դաշտ չի, քաղաքական թեմա չի, վիրավորում է քո արժանապատվությունը, քո տղամարդկային արժանապատվությունը, եւ դու ցանկացած ձևով կարող ես պատասխանել, ասում եմ ցանկացած ձևով կարող ես պատասխանել, նկատի ունենալով, հա մի անգամ այգում քայլում էի, մի կին, այսպես քաղաքատեսքի, այսպես ցիվիլ, շատ քաղաքակրթին մոտեցավ, այսպես շատ վիրավորված տոնով ասաց, ինչու եք միայն վիրավորանքը ձեզ վերագրում, բայց քան կանայք կան, ես ասեց ընդդիմադիր եմ, այդ վիրավորանքը նաև ինձ է, իմ ընկերուհիներին է, մենք երեք հենց ձեզ էինք քննադատում, որ մենակ բան, այսպես տղամարդկային բանի մասին եք խոսում, դազարավոր կանայք կան, տասնյակ, որոնք ընդդիմադիր են եւ մեզ է վերաբերում։ Այսինքն ինքը պետք է պատկերացներ, որ այդ նույն հայանքը ինչ-որ մեկը կարող էր տալ իրեն, իր ընտանիքին, իր ընտանիքի անդամներին։ Բայց հետո հասկացա, որ հիմա այս արդարադատությունը, ասում եմ, Գագիկ Ջահանգիրյանական արդարադատությունը հիմա արգել է արդար։ Ես առամհավորում եմ այդ արդարադատությունը։ Ես այդ 30 տարվա միջ մի քանի անգամ տեսել եմ։ Պետք է մի երկու բառով առադառնամ։ Այս Գագիկ Ջահանգիրյանը խորհրդանշել է պետության ողնաշարի սղոցով սողոցելու, ուրեմն կերպար, 95-96 թվերին մեր պետության ողնաշարը առաջնակամ սողոցվեց այդ օրերին, երբ այդ թվերին, երբ համապետական խորհրդարանական ընտրությունների, ուրեմն սահանդրության առաքվե եւ այնուհետեւ 96-ի նախագահական ընտրություններում ինքն էր դե ֆակտո գործող ղեկավարը, ինքն էր, ինքը ուղղակի սողոցեց ընտրական համակարգ արդարադատությունը։ Ես պայքարում էի այդ օրերին դրա դեմ, ազգային ժողովի պատգամավոր էի, եւ ինձ մահապատժի հոդված 4 հոդվածից 2-ը մահապատժի հոդված էր, այդ ժամանակ դեռ մահապատժի կոմիտեային չէինք միացել եվրոպական, եւ ինքը չպատժվեց այդ ժամանակ, իհարկե ես դուրս եկա, հարցը դա չի, ինքը չպատժվեց, իսկապես եթե մի քանի հոգու պետք է առանձնացնենք, որ ես պետությունը իսկապես գլխատել են պետության այդ սահմանադրական կարգը, ընտրական համակարգը, արդարադատությունը, այսպես հասկանում եք, այսօր ինքը էսել է դարձել Ռահվիրան արդարադատության ԲԴԽ նախագահի բանով։ Ես շատ բարամասնացեմ, բայց ասացի, եթե մեղադրանք չառաջադրեն, կարող է ԲԴԽ-ն Գագիկ Ջանգիրյանի գլխավորությամբ իրանց կալանավորի, ոնց որ այն Բաշյանին կալանավորեց, հա, ինքը մահակ է դարձել դատավորների գլխին։